2014-ի ուշ երեկոյան մեծ ակումբում 10-ամյա դադարից հետո միայն մեկ համերգով Հայաստանում հանդես եկավ Ձեզի Պիկասո խումբը։ Երկրպագունները կարոտել էին յուրահատուկ այս կոլեկտիվին, որը 4 տարի ստեղծագործական պարապուրթի մեջ է։ Հողը կանչում է եւ իհարկե մեզ համար այստեղ համերգ տալը շատ հատուկ մի բան է։ Հատուկ է նաեւ հանդիսատեսը՝ բուրըն խառնվածքով։ Այս ամենը ստիպում է մեզ ուզվել։ Չնայած վաղուց արդեն բեմ բարսանալիզ միայն թեթև լարվածություն ենք զգում, Երևանում հանդես գալուց միշտ մի քիչ շփոթված ենք։ In 1997-ին Մոսկվաբնակ Գայանե և Կարեն Հարությունյանները ստեղծեցին էքսպերիմենտալ ֆոլք ռոք խումբ, որը հետագայում անվանվեց Ձեզի Պիկասո։ Խումբը հայտնություն դարձավ ռուսական ալտերնատիվ երաժշտության դաշտում։ Իբրև ինդի անկախ խումբ, նրանք ներկայացրին լիովին նոր հնչողություն և բովանդակություն, հարստացված ֆոլկլորային երգի իմաստությամբ և Գայայի ու Կարենի յուրահատուկ երաժշտամտածողությամբ։ Խմբին գնահատեցին նաև Եվրոպայում եւ 2007-ին էքսցենտրիկ նկարչի ոչ պակաս էքսցենտրիկ զավակները տեղափոխվեցին Բուդապեշտ։ Ձեզի Պիկասո խումբը անհետացավ բեմերից 4 տարի առաջ, երբ համախոհ երաժիշտները փոխեցին բնակության վայրը։ Գայային ու Կարենին դժվար եղավ միանգամից անցնել նոր քույրերի ու եղբայրների որդեգրմանը, եւ նրանք ստեղծեցին խմբի սայդ պրոյեկտ՝ Վատիկան Պանկ Բալետ Դուետը, որը մի քանի տարի ակտիվ շրջագայեց ու համագործակցեց եվրոպացի արտիստների հետ։ Անցյալ տարի նրանք հայտարարեցին Ձեզի Պիկասոյի վերականգնման մասին։ Խումբը համալրեցին ռուս տավղահարուհի Նաստյա Ռազվալայևան և հունգարացի թմբկահար Արոն Պորտելեկին։ Ձեզի Պիկասոյի առաջին ժպիտների ամիս ալբոմում արդեն կար մի քանի հայկական ֆոլկլորային երգ, իսկ հաջորդ ալբոմը, որը կոչվում էր Էթնիկ Էքսպերիմենտներ, դարձավ խմբի այցեքարտը։ Դրան հետևեց ռուսալեզու խորություն ալբոմը, որը ռոքի, ամբիենտի ու ֆսիխոդելիկ երաժշտության համադրումն էր։ Ճանաչման նորալիքին, որը եկավ խմբի 4-րդ կրկին լիովին Էթնիկ Նյութի վրա հիմնված, սակայն երաժշտական իմաստով ավելի հասուն պրոգ-ռոքային տուրբոմայրիկի հետ, հետևեցին ռուսալեզու Գերդան և նրա խորհրդավոր երկվորյակ Կայը, երկու ժողովածու, որոնք նույն երգերի տարբեր ձևավորումներն են ներառում, ոճերի ու ուղղությունների հերթական անկրկնելի միախառնությամբ։ Այս ալբոմները նորից նոր կողմից ներկայացրին խումբը, որի համար ամփոփող է միայն անհանգիստ փորձարարական ոգին։ Շուտով կթողարկվի Ձեզի Պիկասոյի նոր ալբոմը, որում Գայան ու Կարենը որոշել են վերադառնալ էթնիկ մոտիվներին, թե արտահայտման ինչ ձև կստանա այս մտադրությունը, դժվար է կանխատեսել։ Շատ համարձակ փորձառություններ են լինելու։ Մենք որոշեցինք գնալ այս ռիսկին և մեր ձևով անել ամեն ինչ։ Վերնագրի մասին դեռ մտածում ենք։ Ալբոմի աշխատանքային անվանումը մոռացված նախնիների ստվերներ է, Փարաջանովի ֆիլմի նման։ Այն շատ համահունչ է այն հոգեվիճակին, որով ձայնագրել ենք այս ալբոմը, բայց սա դեռ հաստատ չէ։
Համերգին, որի կազմակերպիչը Ast Production գործակալությունն էր, Պիկասոյի ձավակները հագեցրին հանդիսատեսի կարոտը իրենց հին ռեպերտուարի նկատմամբ, կատարելով երգեր Ժպիտների ամիս, Էթնիկ Էքսպերիմենտներ և Տուրբո Մայրիկ ալբոմներից։ Ինչպես նաև ներկայացրին նոր ձեցի Պիկասոյին, նոր երգերով, այդ թվում Կոմիտասի Ցուսայոտ Նովայից։ Այս համերգը համաշխարհային շրջագայության մաս էր, որը խումբը նախաձեռնել է իր վերականգնման առթիվ։ Հաջորդ համերգները կկայանան Սանկտ Պետերբուրգում և Մոսկվայում։ Մարիա Հովսեփյան, Դավիթ Ավետիսյան, Civilnet.